Հայաստանի Հանրապետության շահերը այս օրերին բոլոր կուսակցությունները ընդգծում են, հա։ Ինչ տարբերություն ձեր առաջարկածի եւ մյուսների։ Ես ուրիշ, մենք ուրիշ կուսակցությունների հետ գործ չունենք, կա իշխանություն գործող, մենք իրենց ընդդիմախոսն ենք, իրենք իրենց արդյունքներով ցույց են տվել, որ աղետաբեր են, եւ կա Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած դաշինքը, որը նախկինում իշխանություն ելնելով էլի իր արդյունքներով ցույց է տվել, որ կարողացել է լավագույնս սպասարկել Հայաստանի Հանրապետության շահը։ Այստեղ բանը տարբերությունը կամ առավելությունը ակնհայտ է, որ մեր կողմն է։ Այլ բան, որ այն ժամանակ շատ չի խոսվել արված գործերի մասին։ Սրանք մի գործ անում են, ասենք, մեդիա ուղեկցությունը դրա տասնապատիկ ավել է, մի անգամ հանրային հեռուստաընկերությունը ռեպորտաժ էր պատրաստել 3 րոպեանոց խոշորացված համայնքներից մեկի, բնակավայրերից մեկի, փողոցներից մեկի լուսավորության մասին։ 3 րոպեանոց ռեպորտաժ։ Պատկերացրեք, Քոչարյանի ժամանակ եթե նման գործերը ռեպորտաժներով լուսաբանվեն, երևի թե հանրայինը մինչև հիմա պիտի լուսաբաներ այդ իշխանության տարիներին արված գործերը։